Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Կարճ բարձաբանում այսօրվա դատական նիստի հետ կապված, բարև ձեզ։ Ծանոցագիր ես վերաքնիչ դատարանից այսօրվա նիստի վերաբերյալ չեմ ստացել։ Ոչ ծանոցվել եմ բանավոր, ոչ ծանոցվել եմ գրավոր։ Այդ մասին ես տեղեկացել եմ առավոտյան, երբ որ ժամը 10-ին նիստը նշանակված է եղել։ Իհարկե մենք հիմա կպարզենք առանձին ինչն է եղել պատճառը, որ ծանոցագիրը պատճառ ժամանակին չի հասել։ Ես նաև տեղեկացվել եմ, որ դատական նիստը հետաձգվել է վաղը մյուս օրը, դատական նիստին ես անձամբ գալու եմ մասնակցելու։ Ինչ հարցեր, որ կմտահոգեն իրավական գործընթացի հետ կապված, որոնք դատարանում քննարկման ենթակա են, քննարկենք դատարանում, բնականաբար ձեր ծնողների շատերի հետ, շատերը ճանաչում են մեզ, մենք մշտապես կազմակերպում ենք ընդունելություններ, այլ ցանկացած խնդիր իրավիճակ, հրավիրենք մեր զինվորական դատախազությունը, կոնկրետ բոլոր խնդիրներին մշտապես լուծումները տրվել են, ես ձեզ վստահեցնում եմ, որ տեղում իրավիճակում բոլոր լուծումները կտրվեն։ Ապրիլի 18-ին նշանակված դատական նիստին դուք տեղեկացված եղել եք, թե չէ։ Ապրիլի 18-ի դատական նիստի վերաբերյալ ես չէի կարող ծանոցված լինել, որովհետև դեռևս այդ ժամանակ հսկողությունը զինվորական դատախազության կողմից չի իրականացվել, քրեական գործը Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի հանձնարարությամբ 2022 թվականի մայիսի 4-ին բարույթը ընդունվել քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունում քրական գործով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով։ Եվ այդ ժամանակվանից արդեն հսկողությունը իրականացվում է մեր կողմից Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազի հանձնարարությամբ տվյալ քրական գործով ձևավորված դատախազական խումբ, որում ներառված են մի շարք դատախազներ, դատախազական խումբը գլխավորում է պարոն Հակոբյանը, զինվորական դատախազի տեղակալն։ Հիմա ուղղակի ճիշտ ասած հրապարակավ այդքան քննարկման գտնում եմ անհրաժեշտություն չկա, բայց ուղղակի պահ օգտագործելով հարցադրում անեմ։ Քննարկող հանցագործության մասին հաղորդումը ներկայացված է պետական դավաճանության առերևույթ կատարման փաստի արդիվ։ Սա զինվորական դատախազության ենթակա խնդիր չի։ Եվ 190 հոդվածով քննարկման ենթակա չի։ Ուղղակի ինձ հետաքրքրում է, ինչու են ընտրել զինվորական դատախազությունը եւ ինչու նախկին համապատասխան, ում որ ենթակա է գործը, այդ դատախազները չեն մասնակցում։ Ըստ ձեզ, հարգելի գործընկեր, նախ ես չեմ ցանկանում հարգելի ծնողներին, ինչ ճիշտ հասկացեք, գործի փաստական հանգամանքների եւ իրավական ընթացակարգերի քննարկումը, անկեղծ ասած, գտնում եմ ոչ նպատակարմար այս իրավիճակում եւ այս պայմաններում։ Որպես կոլեգա ձեզ ասեմ, ցանկացած մտահոգող հարցի հետ կապված մենք կարող ենք հանդիպում կազմակերպել զինվորական դատախազությունում քննարկել այն հարցերը, որոնք տվյալ փուլում վերաքնիչ դատարանում քննության առարկային հանդիսանում դա կարող ենք դատարանում քննարկել։ Համենայն դեպս ես ձեզ վստահեցնում եմ, որ դատախազության կողմից որևէ ապօրինի գործողություն չի կարող կատարվել։ Կարող է որոշակի գործողությունները վիճարկվել, դա կողմերի իրավունքն է, բայց համենայն դեպս ինչը որ կոնկրետ առարկական հարցեր առնչվում են իրավական հարթության շրջանակներում քննարկմանը, կարծում եմ ճիշտ կլինի, մենք միշտ պատրաստական ենք, հանդիպենք մեզ մոտ, քննարկենք, որոնք դուք որպես կողմ դատավարության մասնակցող ունեք ձեր անհամաձայնությունը, բնականաբար դուք ինձ այնպես լավ տեղեկեք, դա ունեք վիճարկելու բոլոր ծնողներից, եւ մենք քննությանը չենք մասնակցելու 308 հոդվածով։ Մենք պահանջում ենք, որ փոխվի հոդվածը, 299 հոդվածով փորձարուցվի եւ զինվորական դատախազությունը դրանով չպիտի զբաղվի։ Սա ԱԾ-ի դիտույթում է եւ ԱԾ-ն էլ պիտի զբաղվի։ Այո, ես ձեր հարցի կապակցությամբ կիսվեմ ձեր հետ։ Զինվորական դատախազությունը ինձ հարազատ հիմնարկա։ Եվ ես զինվորական դատախազությունում աշխատել եմ եւ հոկտեմբերի 27-ի գործով մեղադրանքը դատարանում նաեւ պաշտպանել եմ։ Այն ինձ համար տարակուսելի է, որ ինչու այդ զինվորական դատախազությանը տվեցին, եւ մեկ էլ հետաքրքրեց, ուղղակի հրապարակային եմ ուզում ես մասին խոսել, որ օրենքի խախտում թույլ չի տալիս դատախազությունը։ Ճրաբեկ դատարանի
արդեն հետ վերադարձ կա եւ առաջին Ատյանի դատարանի եւ Վերաքնիչ դատարանի օրինական ուժի մեջ մտած որոշում կա, որ գործը կցելը եւ գործ հարուցելը չհարուցելը հանցագործության մասին հաղորդում, արդեն օրինական ուժի մեջ մտած դատական ակտով փաստված է, որ դատախազությունը ապօրինի անօրինական է գործել, սխալ է թույլ տվել։ Եկեք դատախազության կողմից թույլ տված սխալների մասին հրապարակապ չասենք, որ խումբ կամ է ձևավորված սխալ թույլ չեն տալիս։ Արդեն օրինական ուժի մեջ մտած դատական ակտով խախտման փաստը դատախազության կողմից արձանագրված է։ Սա ձեր ամձին չի վերաբերվում, ձեզ հետ չի վերաբերվում, զինվորական դատախազությանը չի վերաբերվում, դրա համար ես խնդիրը մնացած ընթացակարգերը ես դատարանում միասին ես ամբորցամ ընկալնեմ ուղակի, այո, մրցակցային դատարության պայմաններում դուք ձեր դիրքորոշումը կհայտնեք, մենք կներկայացնենք մեր փաստակները, հարգելի ծնողներ, դուք որ քիչ առաջ նշեցիք կան կոնկրետ ձեզ մտահոգող հարցեր, մենք սրտանս հրավիրում ենք, դուք կորոշեք կոնկրետ ներկայացուցիչներ, մի գուցե ցանկանաք բոլորով հանդիպում կազմակերպենք զինվորական դատախազությունը, խնդրում եմ ձեզ ուղղակի ոչ այս պայմաններում։ Ես վստահեցնում եմ, մեկ անգամ շեշտել եմ արդեն իսկ, որ ներկայիս ձեր մեջ կան ծնողներ, որոնք կվստահեն իմ խոսքերը, որ ամբողջ այս ընթացքում պատերազմի հետ կապված քրեական գործերի ընթացի քննության ընթացքում դուժողների իրավաճորդների հետ մենք մաքսիմալ ապահովում ենք անմիջական հարաբերություններ, եւ ես վստահեցնում եմ, չկա որևէ խնդիր, որ դատախազությունը պատշաճ արձագանք չտա։ Խնդիրը դա է, որ ինչ է ես նկատի ունեմ, ինչ է իրավական հարցերի հետ, որոնք ներկայիս փուլում ձեր ներկայացուցիչը վիճարկում է դատարանում, բնականաբար մրցակցային դատավարությունում, ինչպես կողմը նշեց, այդ հնարավորությունը կապահովի, կողմերը հնարավորություն կունենան իրենց դիրքորոշումը հայտնելու։ Ինչը վերաբերվում է, ես նկատում եմ, մնացած հարցերի հետ կապված, վստահեցնում եմ ձեզ, որևէ խնդիր չկա այլ ֆորմատում այդ ամեն ինչը քննարկելու։ Ես ներողություն եմ խնդրում, ես պիսի մի հարց մեր ես սահմանափակում եմ, ավարտում եմ, ասում եմ, որ ավարտենք դրանով։ Ուրեմն իմ ու պարոն Մինասյանի կողմից քրական օրենսգրքի 299 հոդվածի առաջին մասով առերևույթ պետական դավաճանություն կատարելու փաստի արդի Նիկոլ Փաշինյանի եւ այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից հաղորդում է ներկայացվել։ Գլխավոր դատախազությունից ուրեմն գործը հաղորդումը ուղարկվել է 308 հոդվածով հարուցված քրեական գործին կցելու։ Դատախազը միջդատական վարույթի նկատմամբ փսկողություն իրականացնող դատախազը դատակնության ընթացքում եւ նաեւ հիշալ այն գործերով փաստաբան Արա Զոհրաբյանի եւ մյուսների գործերով կայացված դատական ակտերում արձանագրված է, որ քրեական հետապնդման մարմինները գտել են, որ առերևույթ առկա է պետական դավաճանության հանցակազմ եւ դրա համար դիմում ուղարկել են քննության։ Քանի որ դատարանում այս խնդիրն է քննարկվելու, ես ուզում եմ հանրայնացնել։ Շուրջ մի տարի 8 ամիս արդեն անցել է։ Ինչու տարբեր հոդվածներով գործը հարուցում, սա հարցադրում եմ անում, որի պատասխանով գիտեմ, որ դուք չեք ելնելու։ Իսկ պետական դավաճանության փաստի արդի գործ չի հարուցում։ Արդյոք սա չի խոսում, որ քրեական հետապնդման մարմինները քնչական մարմին, դատախազություն, հետևողականորեն անօրինական կարգով չեն հարուցում գործ այն պայմաններում, երբ գլխավոր դատախազությունից ուղարկված գրությամբ փաստվել է, որ առերևույթ արկայ պետական դավաճանության փաստը։ Պարոն Մարտիրոսյան, ես նորից եմ կրկնում, ինչը վերաբերվում է իրավական հարցերին, խնդրում եմ ճիշտ հասկացեք, սա այս ամբողջը քննարկվելու է բուն դատարանում դատական նիստի ընթացքում։ Ձեր ներկայացուցիչը պարոն Մարտիրոսյանը հայտնելու է իր դիրքորոշումը, ես ներկայացնելու եմ դիրքորոշում։ Դուք փորձում եք խոսքի սկզբի հետ կապված ներկա փուլում հանրայնացնելու, նախորդ դատական նիստին նույնպես լրատվամիջոցների ներկայացուցիչներ են մասնակցել, ես եթե նույնիսկ չեմ սխալվում, մեր հերոսների, զոհված հերոսների ծնողներ են մասնակցել, այսինքն նույնիսկ դատական նիստում այդ հանրային մասը ապահովվել է։ Մենք կլինենք հիմա ներկա պահին այստեղ, թե կլինենք դատարանում դատական նիստերի դահլիճում, ըստ էության այդ հանրային պահը ապահովված է։ Ես ուղղակի ձեր հարցադրման հետ կապված մեկ հանգամանք կնշեմ, բնականաբար երբ որ դուք այդ գործընթացներից տեղյակ եք, տեղեկացված եք, նաև վստահ եմ ծանոթացել եք, որ
հաղորդումը ուղարկելու այդ միաժամանակ տրվել է դատախազության կողմից հստակ հանձնարարություն քննության առարկա դարձնելու բոլոր հանգամանքները։ Ես նույնիսկ վստահեցնում եմ ձեզ, ոչ միայն մեկ անգամ, այլ տվյալ քրեական գործի շրջանակներում պարբերաբար առնվազն մի քանի անգամ կիրառվել են դատախազական հսկողության միջոցներ։ Ավելի փակագծերը բացելով նշեմ, որ նախաքննական մարմին հանձնարարվել է քրեական գործով բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննություն կատարելու, բնականաբար առանձին ես դետալային հիմա չեմ ներկայացնի ձեզ, բայց հստակ հանձնարարություններ են տրվել քննության առարկա դարձնելու և կոնկրետ քննչական դատավորական գործողություն կատարելու։ Ես ներողություն, մի բան ասեմ, ուրեմն պետական դավաճանության հանցակազմը, դա ձևական հանցակազմ է։ Չէ, ես գործի հանգամանքը չեմ ասում, որ դատախազության կողմից ձեռնարկվել են բոլոր միջոցները։ Մեկ ու կես տարի է արդեն այս դեպքը կատարվել է, ինչ միջոցակ ձեռնարկվել, երբ ձևական հանցակազմ է պետական դավաճանության հանցակազմը, այսինքն կատարման փաստով ավարտված է։ Ես ինչ պետք է արվեր, որ այսքան միջոց ձեռնարկում է ու առերևույթ փաստի արդիվել գործ չի հարուցվում։ Հանցակազմը ձևական է, ավարտված է, մնում է որոշում գրել գործ հարուցելու համար։ Ցույց տվեք, ես ձեզ ձեր հարցին հակիշ կոնկրետ մեկ պատասխան տամ։ Ես իմ ելույթի սկզբում նշեցի ձեզ մեկ հանգամանք. Քրեական գործով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի հանձնարարությամբ քրեական գործի նախաքննությունը հանձնարարվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեին։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, բոլոր հարցերը տվյալ քրեական գործի շրջանակներում քննության ենթակա քրեական գործը պարտադիր դառնալու է։ Պետական դավաճանության հանցակազմը ՀԿՑ-ին ենթակա է, ընդհատյա է, թե չէ։ Խոսում եմ, սա ժողովրդին, այս 3 ժամից ավել այս ծնողները կանգնած են, բոլորն են կանգնած են։ Ուզող հարցերը, որ ես հասկանում եմ, ինչա, ձեզ հարցադրման հասցեատեր, ինչ որ այս պահին ես բարձրացնում եմ, դուք չեք։ Ինչ եմ ասում, դուք չեք։ Երևի մենք իրավաբաններ ենք, ես հարց արձանագրում եմ փաստը, ոչ թե սա ձեզ հարց եմ ուղղում։ Պարոն Մարտիրոսյան։ Պարոն Մարտիրոսյան, դուք ինձ ասում եք, ինձ հասկացաք։ Խնդրում եմ, ինձ ճիշտ հասկացեք։ Ես նորից եմ ասում, ձեր ծնողների մեջ ներկա պահին ես տեսնում եմ շատերին, որ մենք շուրջ 2 տարուց ավելը պարբերաբար ունեցել ենք հանդիպումներ, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ նույնիսկ դուք հիմա իրենց որ դիմեք, իրենք ձեզ վստահաբար մեկ պատասխան են ասելու։ Չի եղել իրավական խնդիր ծնողի մտահոգություն, որ դատախազությունը աչքաթող անի կամ հետամուտ եւ հետեւողական չլինի խնդրի լուծմանը։ Իմ խնդրանքս ձեզ ուղղակի մի բան է, նույնիսկ այս պահին ձեզ մտահոգող հարցերը մենք պատրաստ ենք քննարկել, բայց այս ֆորմատում չքննարկենք, որովհետև առնվազն արդյունքի նպատակով էլ հստակ տրվել են հանձնարարություններ նախաքննական մարմնին, որ քրեական գործից քննություն կատարվի։ Ո՞նց անենք, որ արագացնեն, պարոն ապակով։ Դատախազի չներկայանալու։ Եթե ձերապուջը կապեսնելով։ Արգելներս, այդ հարցը կրկին անգամ բացացած, ես խնդրում եմ եւս մեկ անգամ հնարություն տալ պարզաբանում տալու։ Որ դուք նշեցիք դատախազի չներկայանալու հետ կապված, ես ձեզ վստահեցնում եմ, այսօրվա դատական նիստի վերաբերյալ ես ծանոթագիր չեմ ստացել։ Նույնիսկ բանա որ ծանոթություն ես չեմ ստացել։ Ես պատասխանատվության ենթարկվել դատավորին։ Ես սկզբում եմ իմ ելույթի նշեցի, որ հիմա կպարզենք ինչն է եղել պատճառը, որ այդ ծանոթագիրը չի ստացվել։ Ես առաջնային նպատակը ձեր այդ հանդիպելու այս ֆորմատում եղել է նախ պարզաբանում տալը, որ ոչ թե դատախազությունը ինչ որ պատճառներով ցանկություն չի հայտնել ներկայանալու, նման բան իսպար բացակայում է, բացառվում է։ Բացառության տեխնիկական պատճառ եմ անվանում դա, ես ծանոթագիր չեմ ստացել, ես տեղեկացված չեմ եղել դատական նիստի մասին։ Հիմա կարա ինքը մոդելան նորից պարզաբանեմ, ես տեղեկացվել եմ, ես իհարկե դատական նիստին չեմ մասնակցել, դատական նիստի ընթացքում հնչեցված մտքերի մասին առայժմ դեռ տեղյակ չեմ, որտեղ մեկ այլ ես չեմ հասկացել դեմ, ես ընդհանրապես ասում կոնկրետ բովանդակության մասով, ես առաջին անգամ ձեզանից եմ տեղեկանում։ Ինչը վերաբերվում է ծանոթագրին, ես տեղեկացվել եմ առավոտ ժամը 10:00-ի սահմաններում,
Եվ այդ ժամանակ հայտնել եմ, որ ծանոթագիր ես այդ պահին չեմ ստացել դատական իստի վերաբերյալ նախապես։ Իսկ ինչ պատճառով չի ստացվել ծանոթագիրը, մենք այս պահին կճշտենք, կպարզենք այդ հանգամանքները։ Որևէ այլ պատճառ ես ձեզ վստահեցնում եմ չի եղել, եւ որևէ դեպքում չփորձեք հավատալ։ Բացառվում է նման իրավիճը, որովհետեւ առնվազն նորից եմ կրկնում, նման խնդիր, որը պայմանավորված, մենք չցանկանանք դատական իստի մասնակցել, դա ընդհանրապես բացառվում է։ Դուք ինքներդ էլ այսօրից եմ ասում, ձեզ շատ ներկայացուցիչները անմիջական շփվելու հնարավորություն զինվորական դատախազությունում են ունեցել, գլխավոր դատախազությունում են ունեցել, նման իրավիճակ չի եղել։ Նույնիսկ ես ձեզ ասեմ, ես եթե նույնիսկ բանավոր ծանուցում ստանայի, զուտ բանավոր ծանուցման հիմքով պարոն Մարտիրոսյանը գիտի ընդհանրակարգը, ես բանավոր ծանուցված լինելու պայմաններում եմ ներկայանալ դատական նիստ։ Պարոն Մարտիրոսյան, դուք հիմա ուզում եք ճշտել պատճառները, չէ՞, թե ինչի համար ծանոթացումը չի ունենա։ Այո, մենք էս երկու ժամած տվացում ենք, թող կար ներկայանաստեր ձեր մեջ բանավեճով։ Ես ձեզ մի բան ասեմ, բանավեճով չէ, այնպես չի, որ ստացել եմ, չեմ ստացել, դա ընթացակարգ կա պարզվելու, պարզման։ Հարգելի ծնողներ, եւ ձեզ եւ իրեն հարգելի ծնողներ, այսինքն Ժորժան, եւ մեկ ներողություն պարոն Մարտիրոսյան, մեկ հանգամանք նշեմ, էլի եթե նույնիսկ որոշակի կասկածներ կան չներկայանալու այդ կապված, ես նախ դատական նիստին ներկայացել եմ, որտեղ պաշտ ծանոթված եմ եղել, այսինքն ինչու՞ է կանեմ տրամաբանությունը մեկ նիստին ներկայանալ, բայց մյուս դատական նիստին խուսափել ներկայանալուց, որը նման հարցը հաջող դատական նիստի վերաբերել սպասել։ Ուրեմն, սիրելի ծնողներ, դուք կներկայանաք, դրա համար իրանք ուրիշ պրոցես։ Սիրելի ծնողներ, զինվորական դատախազության ներկայացուցիչ, ներկայացուցիչների տրված բացատրությունը ձեր բոլորից շատ պարզ ու հասկանալի էր։ Իմ համար էլ այն ընկալելի եւ հասկանալի էր, դատախազը որևէ մեղք չունի։ Ավելին, ընթացող նշանակված դատական նիստի ժամանակ ես դատարանին հայտարարեցի, բոլորդ ներկայ էիք, որ եթե դատախազին ծանոթված չի, եկեք ընդմիջենք 30 րոպե, դատախազին տեղյակ պահենք, դատախազը կա։ Պարոն Մարտիրոսյանը տեղեկացնում է, որ անգամ ինքը պատրաստ է եղել, եթե բանավոր այս վիճակում են ծանոթեն, գա դատական նիստի ներկանա։ Ավելի քան պատճառ, խնդրում պարոն Մարտիրոսյան, մենք հստակ մեկնաբանություն։ Երբ որ ես տեղեկացվել եմ դատական նիստի վերաբերյալ, ես հայտնել եմ, որ պաշտ չեմ ծանուցվել, ես ընդհանրապես տեղյակ չեմ եղել նիստի վերաբերյալ, ծանուցագիր չեմ ստացել, եւ միաժամանակ տեղեկացվել եմ, որ նիստը շարունակվում եւ հետաձգման մասին եմ տեղեկացվել։ Այսինքն ես որ նշեցի բանավոր ծանուցում, եսի նկատն եմ նախապես, ես բանավոր ծանուցում չեմ ստացել։ Ես եղել եմ այլ գործնական հանդիպման, որտեղից այս խնդրի վերաբերյալ տեղեկանալով, անմիջապես հանդիպումը կիսաթողնելով, դուս եմ եկել, եկել եմ այստեղ, որ ձեզ ներկայացնեմ պարզաբանում, ինչն է եղել պատճառը իմ դատական նիստի չներկայանալու։ Ուրեմն ձեր զրույցը ընկալեցի այնպես, որ եթե ձեզ անգամ ուշացումով տեղյակ պահեք, դուք դատական նիստին կներկայանայիք 21, որում ես համոզված եմ արդեն ձեր խոսքից, բայց ուզում եմ արձանագրեմ մի բան։ Սույն գործով մենք գիտենք, թե ինչ վշտալի գործ է, սովորական խոլիգանության գործ չէ։ Այս գործին ինչու է դատարանը այսքան այսպես ամփույթ վերաբերում։ Ապրիլի 18-ին նշանակվում է դատական նիստ, կողմերին ոչ մեկին չի ցանցում։ Սա արդյոք դուժողի հարազատների նկատմամբ ինչ վերաբերմունք է, չուզեցի որակումը տամ բարձրաձայնեմ։ Ինչու մեկ էլ այսօրվա դատական նիստին գալիս ենք դատական նիստի, եւ այսքան դուժողի իրավահաջորդներ, դատարանը պատշաճ ծանուցում չի իրականացրել եւ փորձ էլ չի կատարում միջոց ձեռնարկելու, որ ասում ենք մենք պատրաստ ենք սպասելու, տեղեկացրեք դատախազին, գա նիստը շարունակենք, այդպես էլ նիստը հետաձգվեց, այլ նիստ նշանակվեց, այնպես որ խնդիրը այսօր մեզ հասկանալի է, թե որ դաշտում է եւ ինչու է։ Ձեզ շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, հարգելի ծնողներ, ես նախապես տեղեկացված չլինելով դատական նիստի վերաբերյալ, այսօր առավոտվանից ես մեր միջազգային գործընկերների հետ եղել եմ հանդիպում քննարկման։ Բնականաբար տեղյակ չլինելով, դա ընթացակարգով այլ պլանավորված մեր լիազորությունների շրջանակում միջոցառումները, որոնց մենք պարտավոր ենք մասնակցել։ Այ սա ամբողջ պատճառը այս
tehnica când chintri e vela bătșarapez da. Hajor data când niste vă neșanac vătă vărgește miosore, este nicanalent data când niste. Es categoria ei gortov. Data rani es psi varca gita, xosuma mian canxancalutian masin. Is data vor miș ci vor espe samarza cu tuna drse vorum es psi varca gita drse vori inchor drse voruma. Menațați masin niste jama. Tul tavutam, noi sam călcanom menk mer mijos nerov imac porcen parzel. Porcen parzel, tânul ți-a grib, stasma păcăr nere. Mie anșan, ecek nașna când gnata când ne tal țara jumes pa, cu sapen nașas când bun chintim înșuma care. Ես հիմա ձեր թուլտվությամբ գնամ աշխատան կային հիմնարկե փորձեմ պարզել։ Դա տեխնիկական պրոցես է, որ ընթացքում մեզը կհասկանակը փորձենք պարզել ամեն դեպքում։ Իս դուք այդ հարցով դիմել եք, ես միշտ սպասում եմ։ Կարեն Բիշարյան։ Ինչ է վաղը չեմ իսորը, մենք ձեզ ուզում ենք տեղեկացնել, որ մենք այսօր երեկոյան Ֆրանսիայի հրապարակից բոլոր ծնողներով կխնդրենք, որ մեզ տրամադրեն բեմ այնտեղի, և մենք այնտեղ բոլոր ծնողներով բեմ կբարձրանանք, և այս բոլոր մեր պահանջները հրապարակով ամբողջ հանրապետության և իր լուր աշխարհի կհայտարարենք, որ մենք մերժում ենք զինվորական դատախազության գործը շարունակելու, տեղափոխեք ԱԱՑ, սա ԱԱՑ-ի գործն է, թող իրենք, մենք չենք ընդունում այդ փաստը, որ զինվորական դատախազությունը պիտի լինի, թող ԱԱՑ-ն քննի։ Ես չգիտեմ ձեր շատ լավ, ես նույն կներկայացնեմ, քննարկենք, ասենք ձեզ ավելին տեղում հանդիպում էլ կարող ենք կազմակերպել մեր մոտ զինվորական դատախազություն բոլոր հարցերը քննարկենք։ Շնորհակալ եմ ձեզանից։ Միգուցե պահանջենք, որ դա մեզ մոտ դուրս գա այստեղ գա։ Ինչի մենք գնանք այնտեղ, ճանապարհը բացենք, թող ինքը դուրս գա այստեղ, բացատրություն տա։ Չգիտեմ, որոշեք։ Պահանջում ենք, թող ինքը դուրս գա այստեղ, գա հիմա փողոտ Բիշարյանը և մեզ պատասխանի, ինչու առաջին նիստի ծանոցում պատշաճ որևէ կողմին չի արվել, ինչը այ հիմա դատախազին ծանոցում չի արվել, թող բերի հիմքերը, ապացուցի, կամ բացատրի, եթե ծանոցել են, թող հիմքերը բերեն։ Նիստիա դեռ կապի դուրս չի գալի ես Բիշարյանին։ Թող ընդհատի հիմա, մերը տե շատ, այսպես թեթև ասեց, ժամանակը լրացավ։ Դատարանի նախագահ ու աշխատակազմը։ Թող հետաձգի նիստը, մերը ո՞նց է հետաձգում արդեն որերորդ անգամ, բերում են մեզ ստեղ, կապիկությունները անում են ծաղրալույցու, հետո մենք այդքան սիրտ ունենք ամեն օր վեր կանալ վազել ստեղ, հետո ինքը նստի իր համար ջուր ծեցի ու ասի հետաձգում եմ նիստը, հիմա թող ընդհատի և մոտենա։ Այո, դուք ձեր պահանջը ներկայացրեք, ճանապարհը քննարկեք։ Չենք բացելու ճանապարհը, մինչև մեր պահանջը չբավարարվի, այս քթով քուրի չէ։ Ձեր պահանջը դատախազության ներկայացուցիչ ներկայանալներ ապահովեցին, ճիշտ է։ Բայց դա միակ պահանջը չէր, ճիշտ է, դա միակ պահանջը չէր։ Հիմա թող ատա հիմքը, թող ինչպես ա ծանոցել, եթե ունի հիմնավորումը, գլխավոր մեղավորի նիստիկրիչներ թող ապահովի մեր փաստաբանին, հետո մենք կորոշենք ինչ արել։ Հաջորդ նիստին, մինչև մենք այս մեր պահանջների բավարարում ստանանք, նորից ժամանակը կսպառվի։ Սիրելի ոստիկան, դրա համար նիստի ժամանակ ոչ չկա։ Երկրորդ անգամ ժամը 10-ից սկսես, 11-ին ասես ուրիշ նիստ ունեն, դու գնացեք։ Չէ, բայց այդտեղ ժամ չկա դրա։ Բայց ինքը դեց հարցում։ Ինքը այդպես է վարվում, այնքան ինչ ասեմ, չեմ էլ իմանում ինչ ասեմ, որ տարական հարգանք չունի այսքան մարդկանց, այս մեր վիճակի նկատմամբ գոնե հարգանք ունենան, որովհետև վաղն էլ իր երեխան կարող է լինի։ Ինքը շատ վստահավոր չի լինի, բայց ես այդքան վստահ չեմ իրեն փոխարեն։ Սպասում ենք դեռ։ Անջան, եթե հիմա ստացաք, հաջորդ ուտի կանք, միջև ես նորից կասի նիստը պարտքին։ Մենք սպասում ենք գրիչի հարցերը։ Գրիչի և նաև հիմնավորումը, թե ինչու չի ծանոցվել, կամ եթե ծանոցվել ապա ինչ պատճառներով ծանոցումը դեռ չի ասել։ Եթե ինքը անձամբ անգամ չի համարձակվի դուրս գալ, վստահ եմ, որ արդեն երևում է իր աշխատելը ավոճից և իր էությունից արդեն կարելի ասել, բնութագրել։
Մենք պահանջում ենք, որ մեր փաստաբանի պահանջը այսօրվա նիստի ձայնագրության գրիչը ապահովի եւ նաեւ հիմնավորում, թե ինչու չի ծանոցվել դատախազը, եթե ծանոցվել է, ապա այդ նորից հիմքերը, թե ծանոցումը ինչու բացատրի չի իրականացվել։ Այսինքն ամեն դեպքում ուզում եք հանդիպել։ Եթե դուրս կգա, շատ լավ, եթե ոչ, ուրեմն թող պարզապես օգնականի միջոցով հիմա մեզ տրամադրի այդ հիմքերը ծանոցման եւ նաեւ ձայնագրության գրիչը, եթե ինքը դուրս չի գա։ Օգնական ունի, վստահ եմ ունի։ Բայց ինքը ինչի՞ չպետք է դուրս գա։ Դե ինքը կարող է հարց բախենալ։ Էսքան ծնողների այդ մարդու հարցը ինքը ինչի՞ չէ պատշաճ ծառուցել, ասում է։ Դատախազը ինքը ստել է։ Այն ինձ է։ Դրա համար է դուրս չի գալու։ Դուրս չեմ գալիս։ Ասում եք ինչ կարգով է կտրվել, նորմալ էլեկտրոնային կարգով, այ բնական թե դա հատուկ նշանակել են, չեմ ասում։ Հիմա ես այդ մարդուց ի՞նչ պահանջեմ։ Դատական նիստի ընթացքում ինչ պահվածքն եք մեկնաբանել։ Այո, այո, այո։ Ձգում, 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 ասեն բարախաղը, վերջում նիստը ավարտվում է, գնացեք, այսինչ օրը կգա, հաջորդ օրը գալիս ենք նույն պատմությունը։ Եվ նորից օմբիները, անամոթները։ Մեն տատիկին չլավնա, լսիսա։ Հա։ Արի ջան։ Արի։ Ժոմատի մայրա Ես Մայիս Նազարյանի մայրն եմ, Թամարա Խոստակյան։ Մայիս Նազարյանի սպա, ասա հիվանդության պատճառով դուրս է եկել։ Ծառայություն ավարտել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը, 11 տարի ծառայության մեջ է եղել, հիվանդության պատճառով դուրս է եկել։ Բայց պատերազմի ժամանակ ինքը կամավոր է գնացել։ Իրան հիվանդության պատճառով իրան չեն ուզեցել, այն կամատիսի շտատուկտը եկել է, բայց չեն ուզեցել տանեն, բայց ինքը գնացել է կամավոր։ Հիմա ես էստեղ եմ իմ բողոքը ասելու, որ այսպիսի հերոս տղաներ, որ իրանց արյունը թափել են, արյունը ջուր չպտի դառնա։ Բոլորս էլ պետք է պայքարենք, որ ծաղրի չենթարկեն մեր նվիրյալների արյունը, իրավունք չունեն ծաղրի ենթարկեն, որ ուզեցել են, չեն ուզեցել, ուզեն այնը տենց կներ, ուզեն այնը տենց կներ։ Դրա համար էլ էստեղ ենք միանանք ծնողների պայքարին, ոնց որ ծնողները, բոլոր ծնողները բողոքում են, դավաճան են համարում, ես էլ ավելի դաժան, ավելի չեմ ուզում արտահայտվեմ, բայց շատ վատ վերաբերմունք ունեմ գերագույն գլխավոր, չեմ ասում ինչի նկատմամբ, ու ինքը պետք է դուրս գա։ Ոչխարից ասա, գերագույն գլխավոր ոչխարից։ Դե իմի կարողակը կտրեն, էդի ցույց են տա։ Ինքը չի տարել, ինքը չի տարել մեր երեխեքը, կամ իրան։ Դե հա, ինքը գիտեր ինչ անում, արել է իր արածը, մենք էլ պահանջում ենք, որ ինքը պատժվի, եթե դատարանը չի պատժի, ծնողները կպատժեն։ Եկեք ժողովուրդ դատանի դեմ։ Ծնողները, մայրերի պատիժով ինքը պետք է պատժվի, որ հասկանա ինչա պատիժը։ Չէ, էլ եմ եղել, բայց չեմ խոսել, եղել եմ հրապարակում զուգած ծնողների ողորմը։ Հաստաբան է դատավարության։ Հա, կարիչը որտա է, դա ամեն ինչ ընդդվում է։ Ամենը 10 րոպեի բան է, դա իսկ մենք էս քանի ժամ է այստեղ կանգնած ենք արևների։ Դե հիմա հաստաբանը թոկա դինի կտամ միշտ։ Հաստաբանը շատ դիմել է։ Դիմել է։ Ես դա դալիջում եմ դրան։ Հաստացա, հիմա բոլորը չեք կարա մտնեք նախ, որտե միստերա գնում։ Եկե թող հաստաբանը գա, այդ հարցերը բաց։ Որ իրան կանչեք, մենք ձեզ ասենք մի բան, էլի, քներեք։ Մենք չենք ուզում բոլորով մտնել, բայց եթե իրենք չգան կամ չուղարկեն, մենք կմտնենք։ Իրանք իրավունք ունեն, հաստաբանը որ դիմի։ Դե իրենց իրավունք ունենալը մենք տեսել ենք, իրենք ամեն ինչ իրավունք ունեն, Նիկոլի իրաստան։ Քան ասենք։
փաստաբանը դիմել է լավագույնը կլինի եթե դատավորի փոխանցեք ուղղակի դուրս գա այստեղ ես չեմ կարծում որ այդքան շատ կարևոր անձնավորություննա որ այս ճանաչողին կարող է մենք այդ լիազորությունը չունենք հասկացեք մենք այդ լիազորությունը չունենք Դուրը ավելի մեծ խեղճ ունի, քան ձեր դատավորները։ Հասկանում եմ, որ պիտի փակվի։ Մենք ո՞ր փաստաբանը չի ուզում, ենք ծնողներով ենք ուզում։ Փաստաբանը ո՞ր երրորդ անգամը դուրս եկա, մտավ դուրս եկա։ Դատավորը թող իջնի, հա։ Դատավորը չգիտեմ, ես նա լիազորություն չունեմ դատավորը։ Pastabanul nu are voie de ce bani, nu este bani, nu este bani. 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 Nu este bani, nu este Այո, որ դատախազին ծանուցել է, ծանուցելի պաշտպան։ Հիմա պետք է կպահեն, կտեսնենք ինչպես կպահեն, բայց դատարանը ստանում է, մենք իստեղ։ Հասկանալի։ Հասկացա, մենք սպասում ենք։